1980 թվականին ազատվելեց ինտերնացիոնալ բանկի բանկից գործադրի նախաձեռնության ինստիտուցիան ինտերնացիոնալ բանկի անդրադառնալ կառավարման ինչպես նաև անդրադառնալ կորպորատիվ մշակույթի վարչությունները մեր մասած դերական ազատվելու ձեր մասին ընդորում դուքեմ ձեր հերթին երբոր բարվարդության հարցաթերթիկում պետի երկու հոգու անուն տարի ողքեր, որ չողկայան ձեր աշխատանքային փորձը, այդ երկու հոգուն նշել եք ազգային ժողովից և ոչ թե կենտրոնական բանկից, թե ազգային ժողովում մոտ 10 անգամ ավելի քիչ աշխատանքան կենտրոնական բանկում։ Պատմեք սա, ոնց այսինքն ինչու 6 տարվա աշխատանքից հետո կենտրոնական բանկը որոշեց ազատել աշխատանքից, ինչպիսին են ձեր հարաբերությունները կենտրոնական բանկում ղեկավարության կոլեգաների հետ, և առհասարակ այս պատմությունը ինչ ավելի հասկանալի Thank you.